Թեմայի շուրջ այս պահին կապ կհաստատեմ Թբիլիսի, կզրուցեմ այնտեղ գտնվող վրացակետ Ջոնի Մելիքյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Կուզեի խոսենք Վրաստանի ներքաղաքական կյանքում զարգացումներից, ես ինչպես նշեցի, Վրաստանի իշխող վրացական երազանք կուսակցության 3 ազդեցիկ անդամներ լքել են կուսակցությունը, նրանք հանդես են գալու իբրև անկախ պատգամավորներ, ընդհանրապես ինչ զարգացումներ են Վրաստանի քաղաքական կյանքում։ Մենք այն ամենի ենք այսօր Վրաստանում, պատասխանն է, կամ զարգացումներն են շարունակական ԵՄ-ի վերջի որոշման հետ կապված, որի Ուկրաինային և Մոլդովային տրամադրվեց տեկնածույք արգավիճակ և Վրաստանին առջև ադրվել են մի շարք նախապայմաններ, որոնց դրական իրականացման Երբ այս ամենը կատարվի, իրենց այս տարվա վերջակ, ես տարվա ընթացքում միգուցե կարգիճակը ևս տրվի։ Եվ այս ֆոնի վրա վերջի շրջանում, կարելի ասել, որ բավականին, սկսած ուկրաինական ճգնաժամից, բոլոր այն գործընթացներից, որոնք տեղի են ունենում Ուկրաինայում և Ուկրաինայի շուրջ, բավականին բարդ պրոցեսներ տեղի ունեցան, որի արդյունքը, կարելի ասել, այդ որոշումներ, որով Վրաստանին ինչ-որ ձևով կարելի ասել, որ պատժեցին և նախապայմաններ առաջարկեցին այդպիսի սիմվոլիկ արգավիճակ ստանալու համար։ Այսօր այդ անձանց քայլը ես դիտարկում եմ այն տրամաբանության մեջ, որ իշխող թիմում ցանկություն չունեն, լինելով վրացական երազանք ֆրակցիա, իշխող ֆրակցիա քննադատելու Բրյուսելը և այս անձին դուրս գալով իշխող ֆրակցիայից և որպես շարունակելով պարլամենտում աշխատանքը որպես անկախ պատգամավորներ ունենան ավելի լայն հնարավորություն քննադատելու Բրյուսելին, Բրյուսելի այդ որոշումը և բացատրելու բնակչությանը այն ամենը, ինչի պատճառով Վրաստանը զրկվեց այս փուլում առնվազն կարգավիճակ ստանալուց։ Իսկ եթե ընդհանրական խոսում ենք դրա մասին, թե ինչ բերեց այս որոշմանը, ապա կարելի ասել, որ Վրաստանի ընդդիմության աշխատանքը Բրյուսելում, Եվրոպարլամենտում և առանձին պետություններում Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակում, երբ որ Վրաստանը ազգային պատժամիջոցներ հրաժարվեց կիրառել Ռուսաստանի նկատմամբ, չնայած որ կային հորդորներ և Կիևից և նաև Կիևի գործոն այնտեղ Սարկաշվիլի դիմակիցների բարձրաստիճան լինելը և իրենց նաև լոբիստական աշխատանքը միգուցե կոմպլեքսային բերեց նրան, որ ունենալով ներքական խնդիրներ, չավարտված բարեփոխումներ, այդ կոմպլեքսային բոլոր այդ խնդիրները բերեցին այս վերջնական որոշմանը և այսօր արդեն Վրաստանի իշխանությունների առջև դրված են այդ 12 կետերը, որոնց մի մասը բարեփոխումներին է, առնչվում բարեփոխումներին, դատական համակարգում, դատարանների անկախությանը, այլ ոլորտներում այսպես կոչված դեօլիգարխիզացիայի գործընթացը և այլն և այլն, ինչը այս պարագայում բավականին լուրջ իրավիճակում է դնում Վրաստանի իշխանություններին և ըստ Բրյուսելի, եթե այս բոլոր նախապայմանները, այս կետերը առաջարկված դառնան, ապա Վրաստանը ևս կարող է մինչև տարվա վերջ ստանա այդ սիմվոլիկ կարգավիճակ։ Պարոն Մելիքյան, հասկանալի է արևմուտքի ազդեցությունը, ճնշումները այս քաղաքական, Վրաստանի քաղաքական գործընթացներում, բայց դիտարկենք նաև, թե Ռուսաստանն ինչպիսի ներգրավվածություն և ազդեցություն ունի այսօր այս քաղաքական գործընթացների մեջ։ Իմ կարծիքով անուղակի Ռուսաստանը ոչ մի բան ունի չանելով, հենց Ռուսաստանի գործոնը Վրաստանում միշտ էլ եղել է, դարձել է ներքաղաքական դիսկուրսի մի մաս։ Եթե դու քեզ վատ ես, եթե քեզ ուզում են սևացնեն կամ քեզ ուզում են քննադատեն, քեզ կապում են Ռուսաստանի հետ։ Եվ այս ամենը ոչ միայն անդիմության հետ է կամ իշխանության հետ է, բոլորը բոլորին, երբ որ ուզում են բավականին լուրջ քննադատեն, կապում են Ռուսաստանի հետ։ Եվ անուղակի դրա համար Ռուսաստանը արդեն գործոն է Վրաստանի ներքաղաքական գործընթացներում։ Բայց ինչ վերաբերվում է այսօրվա այս գործընթացներում Ռուսաստանի ներգրավվածության, ես չեմ համարում, որ Ռուսաստանը ունի Վրաստանում այդպիսի լծակներ, որ ինչ-որ ձևով միջամտի, ուղղակի այստեղ պետք է գնահատանք հետևյալ
որովհետև Մոլդովան եւ Վրաստանը չցանկացան ազգային, հա, իրենց պատժամիջոցները կերարեն Ռուսաստանի նկատմամբ, իրենց տնտեսության, իրենց պետական շահերից ելնելով, բայց Մոլդովան լինելով ավելի մոտ Ուկրաինային տարածքով, հա, բացայս կարգավիճակը Վրաստանը չտասավ եւ այստեղ նաեւ այս Վրաստանի մի լայն շերտն է ներքաղաքական այդ խնդիրների, որտեղ նաեւ Սակաշվիլու գործոնն է, տարբեր գործընթացների, ձերբակալումների եւ այլն, եւ այլն, ինչը բերեց նրան, որ ճիշտ անդիմության ճիշտ աշխատանքի շնորհիվ կարողացան ինչ որ ձևով նաեւ, հա, անդիմությունը կարողացավ Բրյուսելի միջոցով իր հերթին պատժի այսօրվա իշխանություններին։ Հիմա այս ֆոնի վրա հետաքրքիր իրավիճակ է ստեղծում, երբ որ ევրոսկեպտիկները Վրաստանում ստանում են մի լուրջ լծակ Եվրոպային քննադատելու, Եվրոատլանտյան այդ ուղում այս տարիների ընթացքում այս ճանապարհը քննադատելու ինչ որ չափով, ական տարբեր շերտեր կան, հա, ակա արևմտյան գործիչները արդեն, հա, խոսում են նրա մասին, որ ճիշտ ուղի չէր, տեսեք ոնց են ձեզ վերաբերվում մարդիկ, ովքեր Եվրոատլանտյան քաղաքականության ջատակողներն են, այսօր հիասթափված են տեսնելով այսպիսի մոտեցում։ Դրա համար այս ֆոնի վրա հետաքրքիր է, որ Սակաշվիլու ուսակցության շուրջ գտնվող տարբեր քաղաքական ուժեր կամ հասարակական կազմակերպություններ միշտ երկու ակցիաների կազմակերպիչ եղան, եւ միջև ամսվա 3-ը հուլիսի ժամանակ են տվել վարչապետին տեխնիկական կառավարություն ձևավորելու։ Պարզ է, որ իշխանությունները այսպիսի քայլերի չեն գնալու, եւ ուրիշ հարց է, որ հաջորդ հավաքին նայած, հա, դրանից է կախված, ինչքան մարդ կհավաքի այդ շարժումը ընդդիմադիր, ու դրանից, հա, արդեն ապագա գործընթացները բավականին, հա, կանխատեսելի կլինեն։ Իմ կարծիքով պիտի որ այդքան մասսայական չլինի, այստեղ մենք պետք է տարանջատենք ընդդիմադիր շրջանակների դժգոհություն իշխանություններից եւ այս եվրոպական ուղու դատարողների, հա, առաջի հավաքը ավելի շուտ ցույց տալու համար, հա, տեղի ունեցավ, որ այս լայն շրջանակներ Վրաստանում ստատանում են եվրոպական ուղին։ Ընդդիմությունը փորձեց քաղաքականացի ցույց տալ, որ այս մեր կողմնակիցների ողքի ցույցն է, բայց այստեղ բավականին լուրջ դեր ունեն երիտասարդները, Վրաստանի երիտասարդությունը, եւ իմ կարծիքով այն փաստը, որ այսօր արդեն որոշ քաղաքական շրջանակներ ընդդիմադիր առաջարկում են տեխնիկական կառավարություն, չեմ կարծում, որ ոգևորի այդ երիտասարդներին, որոնք մի քանի օր են եկել եվրոպական ուղու համար պայքարելու, հա, ուստի արդեն քաղաքականացված ողքի ցույցը կոնկրետ հրաժարականի վարչապետի եւ կառավարության, հա, պահանջող արդեն պիտի որ այդպիսի լուրջ աջակցություն չստանա։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, այս հնարավորության եւ մեկնաբանության համար։ Ես մեր դիտողներին հիշեցնեմ կապեի հաստատել Թբիլիսի զրուցումների վրացագետ Ջոնի Մելիքյանի հետ։